արդեն 3 տարուց ավելի Հայաստանում եմ։ Երկրի համար դժվարին ժամանակներ էին։ Չնայած անհերքելի մարտահրավերներին, ես լավատես եմ Հայաստանի ապագայի հանդեպ։ Լավատեսությանս հիմքում ժողովուրդն է, հատկապես մեր կրթական ծրագրի շրջանավարտ և այն նման երիտասարդները, որոնք վճռական են տրամադրված երկրի ապագան կերտելու հացում։ Ինձ ոգեշնչում է հայ-ամերիկյան հարաբերությունների դրական ուղղվածությունը։ Խոսնակ Նենսի Փելոսիի վերջին այցն ընդգծեց մեր գործընկերության դրական հետագիծն ու ԱՄՆ-ի աջակցությունը Հայաստանին։ 2021 թվականին նախագահ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը ևս մեկ կարևոր իրադարձություն էր։ Միացյալ Նահանգները հանձնարույ է Հայաստանի ինքնիշխանության հարցում, և մենք կշարունակենք աշխատել հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղությամբ։ Մենք համագործակցել ենք Հայաստանի կառավարության հետ բարեկային ծառայություններ դնելու հարցում, որը կոչված է հնարավորինս արագ արձագանքելու քաղաքացիների կարիքներին։ Մենք աջակցել ենք Հայաստանում մեդիա ոլորտին, մամուլի դերն անչափ կարևոր է քաղաքացիներին փաստերով զինելու գործում։ Հայաստանը գեղեցիկ երկիր է, հարուստ մշակութային ժառանգությամբ, Սուրբ Հովհաննես եկեղեցուց մինչև Սանահինի վանք։ Հպարտ եմ, որ կարողացել ենք նպաստել Հայաստանի եզակի ժառանգության պահպանությանը, դեսպանի մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի միջոցներով։ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալությունը աշխատել է գյուղմթերք արտադրողների հետ, բարելավելու պարենային անվտանգությունը և աջակցել է բիզնեսին մարզերում տնտեսական զարգացում ապահովելու գործում։ Այս տարի մենք նշեցինք մեր երկու ժողովուրդների միջև գործընկերության 30-ամյակը։ Գործընկերություն, որն իր արտահայտությունն է գտել մեր կառավարությունների, բայց որ ավելի կարևոր է մեր ժողովուրդների հարաբերություններում։ Հետ նայելով իմ պաշտոնավարման 3 տարիներին և անկախությունից ի վեր Հայաստանի զարգացմանը, չեմ կարող չոգեշնչվել հայ ժողովրդի աննկուն տեսակով և չլցվել ապագայի հանդեպ մեծ հույսով։ Այստեղից տանում եմ հիշողություններ, որոնք ընդմիշտ կապրեն իմ հոգում։